Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը մտնում է գործնական փուլ, արդեն կարելի է առցանց դիմումներ ուղարկել։ Հարցի քննարկման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ հավաստիացրել է, որ սոցիալական խնդիրները հասցեագրելու հարցում Հայաստանի կառավարությունը աջակցելու է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցներին, միաժամանակ շեշտելով թույլ չեն տալու, որ Լեռնային Ղարաբաղի կրերաֆիոդալական էլիտան ժողովրդին փորձի օգտագործել իր կլանային նպատակների համար։ Մենք շատ համբերատար ենք, շատ հանդուրժող ենք, մեր սերը չենք թաքցնում, բայց այլ եմ ասում, որևէ մեկը սա չպետք է շփոթի, իշխանության թուլություն չպետք է ընկալի և գնահատի։ Վարչապետը հույս է հայտնել, որ հասցեատերերը կընկալեն ուղերձները և չեն հասցնի նրան, որ դրանք առաքվեն արդեն կոնկրետ հասցեներով։ Քննարկելով Լոռու և Տավուշի մարզերում տեղի ունեցած հեղեղումների հասցրած վնասները, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանն ասել է, որ տարբեր աստիճանի վնասներ է կրել շուրջ 100 իրավաբանական անձ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն էլ հայտնել է, որ հեղեղումների հետևանքով Լոռիում վնասված երկաթուղու վերականգնման աշխատանքները բավականին լավ տեմպով են գնում։ Հնարավոր է, շահագործումը լինի նախատեսվածից ավելի վաղ։ Կառավարության նիստի ժամանակ քննարկվել է նաև պետական տվյալները վիրտուալ տիրույթում պահելու հարցը, արձագանքելով մտավախություններին Նիկոլ Փաշինյանը նկատել է. Սա մենք գիտեք ինչի մասին ենք խոսում, սա մտավորապես նույնն է, թե գութանը ձիու վրից հանում ենք, գցել ենք տրակտորին, այն ժամանակ էլ բազմաթիվ մտավախություններ են եղել դրա հետ կապված։ Ես հիշում եմ 90-ականների սկզբին և երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մենք բոլորս մտածում ենք, որ ասենք այս ավտոմատ փոխանցումատուփով ավտոմեքենաներ լավ չեն, սառույցի վրա փախնում են, ցեխի մեջ խրվում են, արագություն չեն հավաքում, և ճիշտը այնուամենայնիվ ձեռը շարժուչով տուփով ավտոմեքենան է, և դա խնջույքների, ծնունդների, հարսանիքների հիմնական թեման էր, որ արդեն տենց սկսել էին այդ մեքենաները հայտնվել, բայց հիմա ոնց որ թե բանավեճը կա միայն նրանք շրջանում, ովքեր ուզում են ավտոսպորտով զբաղվում են, որովհետև այդտեղ գուցե թե դա ընդունել է, նույնն էլ է սա, հիմա մենք ավտոմատ փոխանցումատուփի պետք է անցնենք մեր այս տվյալների պահպանման և օգտագործման շրջանում։ Խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը լրագրողներին հորդորել է հարցում ուղարկել Մայրաթոր, հասկանալու համար, թե ինչպես է լինում, որ Հայաստանի նորանկախ պատմության մեջ առաջին անգամ կաթողիկոսի օրհնությամբ հարձակում է տեղի ունենում պետականության վրա։ Հարգելի լրագրողներ, չեք ուզում դուք հարցնեք, հարցումներ ուղարկեք հայ առաքելական եկեղեցու առաջնորդներին, ասեք կաթողիկոս, դու օրհնել ես Բագրատի կողմից ղեկավարվող շարժումը, ով հստակ պլանավորված հարձակվել է ազգային ժողովի վրա, պետական ինստիտուտների վրա, փորձել է գտնել և կառավարության վրա գտնել և մահապործ իրականացնել պետական պաշտոնյաների նկատմամբ, կաթողիկոսի օրհնությամբ։ Ես ակնկալում եմ, որ հայկական լրատվամիջոցները կելնեն հայկական իրականությունից, ու այս հարցադրումները կանեն հասցեատերերին, ինչպես կազմակերպվեց ազգային ժողովի ներսում սադրանք, տակացնելով դրսում ու Բագրատնել Բեթմենի նման սկսում էր վազել ոստիկանների վրա։ Այդ հարցադրումները գնացեք տվեք համապատասխան մարդկանց։ Պատգամավորը նկատել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի գործողությունները կաթողիկոսը ստվերային է օրհնել, իսկ բորենիները կարողացել են ճեղքել ազգային ժողովի և կառավարության շենքերը։ Նույն խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանն էլ ասել է, որ Բաղրամյան պողոտայում կիրառվել է հատուկ միջոցների մի փոքրիկ մաս, որովհետև ոստիկանությունը մինչև վերջին պահը ձեռնպահ է մնացել միջոցներ կիրառելուց։ Վերջինիս խոսքով տեղի ունեցածը անթույլատրելի է համեմատել մարտի 1-ի դեպքերի հետ։ Միտված, որ ազգային ժողովի պատգամավորներին դեռ չեն թողում, որը չի համապատասխանում իրականությանը։ Բախման առաջին քայլը, էմոցիոնալ ֆոնը ստեղծված էր, և այդ բախումը սկսեց դառնալ անկառավարելի։ Անկառավարելի իրավիճակներում ոստիկանությունը իրացրեց իր գործողությունների մի փոքրիկ մասը, որը բերվեց վիրավորների այդպիսի բանի, բայց երեկել փորձ արվեց Արսեն Քմինասյանի կողմից համատություններ անցկացնել մարտի 1-ի և երեկվա գործողությունների հետ կապված անթույլատրելի համատություններ էին, որտև մարտի 1-ը լրիվ ուրիշ բան էր, սա ուրիշ բան էր, հարցակում ոստիկանական ուժերի ուղղությամբ ճեղքում կազմակերպելով, ճեղքումը ինչ զարգացում կունենար, մենք բազմիցս տեսել ենք, և քանի որ դա չստացվեց, զարգացում ունեցավ գիշերը,
շարժվեցին դեպի կառավարություն Նիկոլ Փաշինյանի հետևից։ Ինչ էր դրան հետևելու։ Ասենք գնացին ու Նիկոլ Փաշինյանը իրականում ընդեղ լիներ եւ իրեն կեղքեին նաեւ կառավարության դռները մտնեին ներս։ Դա էլ չէ հիշում, նեղել եք, տեսել եք ինչ ա եղել։ Դրա գործողությունների տրամաբանական ավարտը ինչ էր եւ ով էր պլանավորել։ Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած իրադարձությունների հետևանքով 8 տուժած դեռ հոսպիտալացված է։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Մեկ վիրահատված պացիենտի վիճակը բավարար է գնահատվում, մյուսներն էլ այս կարծում եմ 1-2 օրվա ընթացքում դուրս կգրվեն։ Այն քաղաքացին, որի ձեռքը ամպուտացվել է, տեղեկություն ունեք նրա վիճակի։ Իր մասին եմ ասում, որ վիրահատությունը բարեհաջող է անցել, վիճակը բավարար է, ստանում է համապատասխան բուժարանում։ Վերջինս հերքել է լուրերը, թե ոստիկանության գործողությունների արդյունքում գլուխը կոտրված քաղաքացի կամ միաժամանակ ընդգծելով ոստիկանությունը գործել է իրավաչապ և պաշտպանել է հասարակական կարգը։ Նախարարը նաև հայտնել է, որ Երևան-Սևան ճանապարհի գազալցակայանում տեղի ունեցած պայթյունի հետևանքով տուժած քաղաքացիներից մեկը մահացել է, մյուսների կյանքին վտանգ չի սպառնում։ Բաղրամյան պողոտան բացվել է, երթևեկությունը վերականգնվել։ Հիշեցնենք, որ հունիսի 13-ի հանրահավաքի ժամանակ Վազգեն Գալստանյանը հայտարարել էր, վրանները կհավաքեն, պողոտան կբացվի, քանի որ 4-օրյա գործընթացը ավարտվել է։ Ստեփանակերտի նախկին քաղաքապետի Դավիթ Սարգսյանի նկատմամբ ընտրված խափանմամիջոցը փոխվել է 2 ամիս ժամկետով տնային կալանքի։ Հիշեցնենք, Դավիթ Սարգսյանը մեղադրվում է փաստաթղթերի կեղծման, խոշոր հապշտակության, խարդախության համար։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից հնարավոր դուրս գալու մասին վերջին հայտարարությունների ֆոնին կառույցում կարծում են, որ Երևանը մնում է իր լիիրավանդամը։ Կառույցում ուշադրություն են հրավիրել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի պարզաբանումների վրա, ըստ որի Փաշինյանը նկատի չի ունեցել, որ Հայաստանը դուրս է գալիս կազմակերպությունից։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ հաջորդ տրամաբանական քայլը ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում լինելու է կազմակերպություններից դուրս գալը, նաև հայտարել է, որ այնքան ժամանակ չի այցելի Բելարուս, քանի այնտեղ նախագահը Լուկաշենկոն է, ըստ Փաշինյանի, հարցը կապված է Բելարուսի նախագահի Լեռնային Ղարաբաղի 2020 թվականի պատերազմի վերաբերյալ արած հայտարարությունների հետ։ Պոլիտիկոն էլ վկայակոչելով տասնյակից ավելի գաղտնի նամակներ, դիվանագիտական նոտաներ, մուրհակներ և արտահանման անձնագրեր, որոնք հայտնվել են լրատվամիջոցի մոտ, գրել է, որ նախքան Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի վրա լայնածավալ հարձակումը Բելարուսը այդ երկրին մատակարարել է առաջադեմ զենքեր։ Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի միջազգային իրավաբանական թիմը հրատապ դիմում է ներկայացրել ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի հատուկ զեկուցողին, ահազանգելով, որ Վարդանյանը գտնվում է հետագա խոշտանգումների և դաժան վերաբերմունքի վերահաս վտանգի տակ։ Հիշեցնենք, ապրիլի 19-ին Ռուբեն Վարդանյանի գրասենյակից հայտնել էին, որ Բաքվում կալանավորված Վարդանյանը հացադուլ էր հայտարարել, պահանջելով անհապաղ և անվերապահորեն ազատ արձակել իրեն և Բաքվում ապօրինաբար պահվող մյուս հայ բանտարկյալներին։ Մայիսի 16-ին Բաքվի դատարանը 5 ամսով երկարաձգել է Ռուբեն Վարդանյանի կալանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակել է քաղաքացիների հետ հեծանի վարել Երևանում։ Նա գրառում է արել հայտնելով, որ հեծանվային զբոսանքը եղել է 15 կիլոմետր։ Կառավարության ղեկավարը կրկին ցանկացողներին կոչ է արել միանալ։